Ազգային ժողովի հարգելի նախագահ, հարգելի փոխխոսնակներ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ։ Մեր ընդդիմադիր գործընկերները մոտենում են այս ամբիոնին, խոսում են զինվորի պաշտպանվածության մասին, խոսում են բանակի մասին, խոսում են այն պայմանների մասին, որում ծառայում են մեր զինվորները, բայց մեր ընդդիմադիր գործընկերները չգիտես ինչի հանկարծ մոռանում են, որ իրենց շարքերում իրենց կողքը նստած է մարդ, ով կամենում է հայ զինվորի մահը։ Պարոն Էդգար Ղազարյան, խոսքը ձեր մասին է։ Այս նույն խմբակցությունը, որի ցուցակով դուք դարձել եք ազգային ժողովի պատգամավոր, անդադ խոսում է ինչ-որ պետական բյուջեի տնտեսումների մասին, պետական բյուջեի միջոցները չվատնելու մասին, այս խմբակցության առաջնորդը Միչայելոս խոսում էր եւ խոստանում էր 1 դրամով վարչապետ աշխատելու մասին, առաջարկ կա եւ նույնիսկ հնչել է հայտարարություն, որ այս խմբակցությունից պատրաստվում են հրաժարվել պարգևավճարներից, ինչեւ է իրենց գործն է, փորձում են պետական բյուջեի միջոցները տնտեսել, շատ լավ է, ողջունելի է, բայց հələ մի հատ եկեք հասկանանք էլի, պարոն Ղազարյան, երեք այս ամբիոնից միտք եք հնչեցնում, որ եկեք փորձենք մշտական հանձնաժողովների թիվը քանակը կրճատել 12-ի փոխարեն հասցնել 6-ի, ինչի արդյունքում մենք կտնտեսենք $500,000 ու խոսում եք ինչ-որ ձիերից, թե դրա դիմաց կարող ենք ձիեր գնել արաբական, թե ինչի եք ձիերի վրա ֆիքսվել, դա այլ հարց է։ Բայց պետական բյուջեի միջոցները տնտեսող այս ուժեղ Հայաստան խմբակցությունը ոնց է պատկերացնում հայ զինվորի մահը կամեցող պատգամավորին բերեն նստեցրել են այս դալիճում, գոնե հաշվել են, թե հայ զինվորի մահը կամեցող պատգամավորը այդ պետական բյուջեից ինչքան է վարձատրվելու օրինակ 5 տարիների ընթացքում, հաշվարկել եք ժողովուրդ, ասեմ ձեզ, մոտ $250,000 5 տարիների ընթացքում, հետո էլ գալիս խոսում եք պետական բյուջեի միջոցները տնտեսելուց, դուք հասկանում եք ձեր նախընտրական ցուցակով բերել այս դալիճում պատգամավոր եք սարքել, նստեցրել եք մի մարդու, ով կամենում է հայ զինվորի մահը եւ ով պետական բյուջեից 5 տարվա ընթացքում $250,000 փող է ստանալու, մոտավոր։ Բայց պետական բյուջեի խնայողությունները, պետական բյուջեի միջոցների տնտեսումը ուր մնաց։ Հասկանում եք, չէ՞։ Էդգար Ղազարյանը, ով ցանկանում է հայ զինվորի մահը, Ուժեղ Հայաստան խմբակցության առաջնորդ Սամվել Կարապետյանի շնորհիվ պետական բյուջեից $250,000 փող է ստանալու։ Ինչպիսի տնտեսում։ Այս ամբիոնին մոտենում են, խոսում են Տավուշի գյուղերի մասին։ Ասում են Տավուշի գյուղերը հանձնել են։ Մի հատ ուզում եմ հասկանամ, էլի Տավուշի որ գյուղերը։ Կարող է մի հատ էլ մոտենակ այս ամբիոնին ու ասեք, որ օրինակի համար Կզլ Հաջիլին կամ Խերիմլին Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության մի մաս է եղել։ Իդեպ շատ հաճախ նաև այս ամբիոնից հնչեցնում եք, թե ինչ-որ տարածքային պահանջներ չունեք հարևաններին։ Շատ լավ է, որ նմանատիպ հայտարարություններ եք անում։ Բայց ինչ 4 գյուղերի մասին է, որ ասում եք հանձնել են Տավուշի 4 գյուղերը։ Կարող է այս խմբակցության ղեկավարի համար Խերիմլին ու Կզլ Հաջիլին էլ է հայրենիք, կամ պատմական հայրենիք, կամ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության մի մաս, թե սա ընդամենը հերթական անպատասխանատու հայտարարությունն էր այս ամբիոնից ձեր խմբակցության պատգամավորների մեկի կողմից։ Ինչպես օրինակ անպատասխանատու հայտարարություն էր, որ Կիրանցը անկլավ է, ձեր պատգամավորի թեկնածուներից մեկը հայտարարեց ու մինչ օրս ոչ ոք ոչ հերքեց այդ հայտարարությունը, ոչ էլ ներողություն խնդրեց այդ հայտարարության համար։ Ինչպես ներողություն չխնդրեցին ու չհերքեցին այն հայտարարությունը, որ Լեռնային Ղարաբաղը ստեղծման օրվանից եղել է ճանաչված անկախ հանրապետություն։ Մինչ օրս չեն հերքել ու ներողություն չեն խնդրել դրա համար։ Երկրորդ, ժողովուրդ ջան, երբ որ դուք մոտենում եք այս ամբիոնին, ինչ որ սիրուն սրտաճմլիկ բառերով ասում, խոսում, փորձում եք ներկայացնել թե իբրև թե մտահոգված եք մեր պաշտպանական հարցերով, մտահոգված եք հայ զինվորի նիստուկացով, մտահոգված եք մեր պաշտպանական դիրքերով, ձեռքբերումներով, զինտեխնիկայով, ժողովուրդ դուք ընդհանրապես երևի նաև մոռացել եք,
Դե որտեղից է սերվում ձեր քաղաքական ուժը, ձեր կուսակցությունը։ Ձեր առաջնորդի հարազատ եղբայրը եղել է Սերժ Սարգսյանի ՀՀԿ խմբակցության ղեկավարը, եղել է Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավարը, անմիջականորեն կատարել է Սերժ Սարգսյանի կողմից տրված հանձնարարականները։ Հիմա եկել եք ստեղ ձևացնում եք, թե իբրև մտահոգված եք Հայաստանի պաշտպանական հարցերով կամ հայ զինվորի մասին եք մտածում։ Մոռացել եք հենց կանսերվի կոկոշները, որով կահավորված էին մեր դիրքերը։ Այդ նույն Սերժ Սարգսյանի պաշտպանության նախարարն էլ ամեն անգամ տեսախցիկների առաջ կանգնում էր խրոխտ հայտարարում էր, թե գիտեք ինչ կա, փորձում էր համոզել մարդկանց, այդ կանսերվի կոկոշները գիտեք ինչքան արդյունավետ միջոցներ են դրանք մեր սահմանները պահել պաշտպանելու համար։ Խոսում են զինվորի մասին, որ զինվորի մասին։ Այն զինվորների մասին, որ որպես բանվորական աշխատուժ ձեր հրամանատարները, ձեր գեներալները տանում էին որպես բանվորական ուժ աշխատացնում են իրանց վիլաները սարքելու վրա։ 3-4 հարկանի վիլաներ եք սարքում։ Հայաստանի պաշտպանական դիրքերը կանսերվի կոկոշներով կահավորում էիք, դրա փոխարեն ձեր հրամանատարներն ու գեներալները 3-4 հարկանի վիլաներ էին կառուցում, ու որպես բանվորական ուժ էլ Հայաստանի Հանրապետության սահմանները պահպանող ու պաշտպանող զինվորին էին օգտագործում։ Այդ զինվորի մասին եք փորձում հիմա հոգ տանեք։ Այդ է ձեր հոգատարությունը։ Խոսում են աթեիստներից, աթեիստների արտադրություններից, ձեռքբերումներից։ Ժողովուրդ ընդհանրապես մոռացել եք այն Սերժ Սարգսյանի իշխանության օրոք, որի հետ իշխանություն եք դուք կիսե եւ փաստացի ձեր դեմքով Սերժ Սարգսյանը ներկայացված է ազգային ժողովի դահլիճում, այո, ուժեղ Հայաստանի դեմքով Սերժ Սարգսյանը ներկայացված է ազգային ժողովի դահլիճում։ Այդ Սերժ Սարգսյանի օրոք գեներալ են հայտնի գեներալներից մեկի ասած միտքը արած հայտարարությունը մինչև այսօր ուղեղս է ծակում։ Ասում են այդ աթեիս, մաթեիս, ինչ դրանք ստից բաներ են, ծիտիկներ են։ Իմեր ինչին է պետք ընդհանրապես աթեիսը, Google-ի քարտեզը կբացեն կտենանք էլի ինչա կատարվում։ Ու սա այն ժամանակ, երբ որ 10 եւ ավելի տարիներ արդեն Ադրբեջանում սկսվել էր աթեիստների արտադրությունը։ Այս խմբակցությանը Հայաստան դաշինքին ընդհանրապես չեմ էլ ուզում անդրադառնամ։ Ժողովուրդ, մի մոռացեք երբեք։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ռազմական բալանսը խախտվել է ձեր առաջնորդի Ռոբերտ Քոչարյանի իշխանության օրոք։ Այն իշխանության օրոք, երբ որ հարստահարվում էր Հայաստանի Հանրապետությունը, պետական բյուջեն ու ռազմական բալանսի այդ դիսբալանսը երկու պետությունների Հայաստանի ու Ադրբեջանի միջև գնալով էլ ավելի էր խորանում։ Չէ՞ դե կարևորը Տանզանիայում պաշտոնաթողությունից հետո առյուծ սպանելու թամբելներ։ Ու հա, վերջում անպայման վրեն նստելն ու նկարվելը։ Խոսում են պաշտպանական հարցերից, խնդիրներից։ Նախընտրական քարոզարշավի ժամանակ այս մարդիկ փնտրել գտել էին մի հատ Ղարաբաղցի հրամանատար Կանդազ անունով։ Հա լավ է կարը ձեր գործն է։ Խրոխտ կանգնում էին այդ մարդու կողքը, լուսանկարվում էին։ Այդ լուսանկարն էլ ամբողջ հանրապետությունով մեկ պատերին կպցրել էին։ Բա ուրա Կանդազը ժողովուրդ։ Պարզվում է անցնում է քրեական գործով։ Պարզվում է անցնում է այն քրեական գործով, որի համար մեղադրվում է ընտրակաշառք բաժանելու մեջ։ Չէ, բայց այստեղ ամենահետաքրքիրը գիտեք որն է, թե ինչ արժեհամակարգի տեր էր Կանդազը, թե ինչ ավանտյուրաներ էր արել, թե պատերազմի ժամանակ ինչպես էր խուճապ տարածել Զորքի շրջանում, ինչպես էլ Արայիկ Հարությունյանի կողմից հասկացա դուք չէ բնականաբար։ Ինչպես էր մարտի 1-ին մասնակցել, ինչպես էր 44 օրյա պատերազմի ժամանակ խուճապ տարածելու համար Լեռնային Ղարաբաղի նախագահ Արայիկ Հարությունյանի հրամանով կալանավորվել, դա այլ հարց է, բայց հարցը գիտեք նաև որն է, որ այդ Կանդազի մասին դուք ընդհանրապես մոռացել եք, ինչպես նաև մոռացել եք բոլոր այն ձեր թիմակիցների մասին, որոնք ձեր համար վիզ դրած ընտրակաշառք էին բաժանում, ու այսօրվա օրով քրեական գործերը շալակած նստած են, հայտնվել են ճաղերի ետևում։ Իմիջիայլոց այս խմբակցության հետ տարբերությունը ուժեղ Հայաստանի ու Հայաստան դաշինքի հասցրել եմ արդեն նկատեմ։ Մի փոքրիկ տարբերություն կա։ Այս խմբակցությունը փոքր շատը գոնե փորձում է հիշատակել իրենց գործընկերների մասին։ Օրինակ Արթուր Սարգսյանի, ինչ խոսք։
տեղին թե անտեղին, սխալ թե անսխալ, այս մարդիկ փորձում են իրենց ընկերների համար պայքարել, ողջունելի է, բայց այս դեպքում ժողովուրդ դուք հասկանում եք, դուք հարյուրավոր մարդկանց ճակատագրեր եք խեղել։ Կասեք, ձեր համար ընտրակաշարք բաժանած հարյուրավոր մարդկանց Չակերտավոր ասած փուրը տվեցիք ոնց որ կանդազին։ Ու այդ մարդկանց վրա խաչ քաշեցիք։ Պարոն Ղազինյան, ինչ, մի վարքյան էլի, մի վարքյան, պարոն Չախոյան, խնդրում եմ ավարտեք ձեր ելույթը, ավարտեք ձեր միտքը։ Եվ որպես ելույթի ավարտ, հարգելի ընտրակաշարքով այս դալիճում հայտնված падգամավորներ, հանգիստ եղեք, ոնց որ ձեր գործընկերներն են ընտրակաշարք բաժանելու համար պատասխանատվություն կերում։ Ի վերջո այդ պատասխանատվությունը հասնելու է նաև ձեզ։ Շնորհակալություն։